Բրատ, ստիալը մեռի, ես ալ չգիտեմ այս մարդու հետ իմ ալ խոսամ։ Ես չկրնամ հասկացնեմ այս մարդուն, որ անտեր մեռել։ Նստի քո տեքստն անգիր էրա։ Կարդա, մի քանի անգամ կարդա, զուբրի տարա։ Նոր հելի էշեշ խոսա։ Բարև Փեշյան, բարև։ Էլի ես եմ։ Պարոն Փաշինյան, դու քանի տարի ա վարչապետ ես։ Հա՞։ Քնձխ։ Էն ինչ էիր խոսում Եվրազեսի հետ ժողովի ժամանակ։ Դու կարող ա քո ատամհատիկին շնորհակալություն բառնես, հանե զամբյուղի մեջից։ Հա։ Ջենջ, քո խետն եմ է։ Պարոն Փաշինյան, դու կուրսի չես, որ Ռուսաստանի նախագահը իր անուն, ազգանուն, հայրանունը, որ կարողանում ես արդեն իսկ ճիշտ արտաբերել, կոչվում է Վլադիմիր Վլադիմիրովիչ Պուտին, ոչ թե Պյուտին, այ քյալ։ Էդ ես չեմ հասկանում, պարոն Փաշինյան, էդ ոնց է կարող ես հստակ, սլացիկ եւ աներկբա արտասանես Էրդողան բաբամ, բայց չես կարող ասես Վլադիմիր Վլադիմիրովիչ Պուտին, հա՞։ Այ անգրագետ լրճկված մեռել։ Կազախստանին ի՞նչն է շնորհավորում։ Հա, քնձխ, ի՞նչն է շնորհավորում։ Էն Կազախստանի նախագահն են, այդ ինչա, ես չեմ ջոգում։ Էն էլ է հեմոֆրոդիտ։ Ոնց որ ասեն տիկին նախագահ, էլի։ Տոկաև, ինչ դեմք ունի էդի։ Ես խելառ եմ գնայեմ։ Պարոն Փաշինյան, ուրեմն դու այնքան զբաղված, մտահոգ եւ զբաղված ա ինքը Կճոյանի հետ հանդիպումների մեջ ա, Բենթլիի մեջ, Տիտանիկի պես այդ շուշեն ա ճանկռա քրդնած։ Չի կարում էլի Ռուսաստանի նախագահի անուն, ազգանուն, հայրանունը հստակ արտաբերի։ Խոսքի օրինակ, պարոն Փաշինյան, ատե կամերեք չլներ, տեսախցիկներ։ Ինչ պտի աներ։ Ալիևի հետ անցքն պտի լիզեիր։ Քեզ կանչել են ընդե որպես երկրի ներկայացուցիչ, ընդ չես լիզում սաղի հետ անցքները։ Այն ընդդիմադիր եղած պատգամավորական իրա գործառույթն էր հիշե։ Հիշում ես։ Էն որ Շումայսին ասում էր, Շումայսին ասում էր, տեղդ վեր ընկի, դիշովկա ես, ասում էր, դիշովկան դու ես։ Հիշես մեր պարոն Փաշինյան ինչ դուխավիկ էր։ Մեր պարոն Փաշինյանը ավտոմատի գյուլի պես եկավ իշխանության, մգադարա ռագատկի քար։ Չնայած ես իրավունք չունեմ քեզ քննադատեմ, ես աերոպորտում ա կաշխատեմ։ Էդ ա սամոլյոտներ թռինք, վազեմ մալոշնիկով ջուլակ շփեմ հետևներից։ Ես խո վարչապետ չեմ, որ մեր պարոն Փաշինյանին քննադատեմ։ Բա պարոն Փաշինյան, այդ հավաքվածներից ոչ մեկ քեզ հարց չտվեց։ Չասեց Նիկոլ Վավաևիչ կամ Վլադիմիրովիչ։ Ասում է, իրանց մոտ խառն ա։ Ջոգես, մառալնի ղժում են վրեն, յանի երկու խեր ունես, էլի, խեր ասելով հեր, էլի։ Մեկ Վավայիչ են ասում, մեկ Վլադիմիրովիչ։ Ընդ մեկը չհարցեց, ասեց, գժուկ, ասենք, խոսքի խենթուկ։ Ինչի է իրեն 10 տիրադավներին վերցե հարձակվե Վեհարանի վրա։ Չէ՞ որ դու առաջի քրիստոնյա երկրի ներկայացուցիչն ես։ Այ ճենջ։ Արդեն սա, ասում է, արդեն հմեն կուրսի են, որ ինքն Ադրբեջանի դեսպանն է Հայաստանում։ Բա, ընձել կսեն, ես մեր պարոն Փաշյանի խայտառակը կենեմ։ Բա, անպատկառ են ասում ընձի։ Ուրեմն մեր պարոն Փաշյանի խոսալն հեչ, իմ խոսալն մեջ։ Բա, մի ողջ հազարամյա ժողովրդի եւ ազգի անումա խայ խայտառակ։ Ոնց ասեմ, Վլադիմիր Վլադիմիր Պուտին։ Արա, Պուտին չէ, այ ոչխար, Պուտին։ Տավարի ցավ։ Մյուս երկրների ղեկավարները, որ այդ բառը, այդ անունը արտասանում են, իրանք զգաստանում են։ Քանի որ այդ մարդը, ի տարբերություն քեզ, տղամարդ տեսակ ա, հեսա կասեն ռսի գովտանը, տես։ Չեն հասկնա, որ ստե ազգությունը կապ չունի։ Մարդ պետք է իր էությամբ լինի տղամարդ, երկրի ղեկավարը։ Բայց մեր պարոն Փաշինյանը տես բաներ չի հասկանում։ Մեր պարոն Փաշինյանը ինչքան լնգուլավազ կա, բերել նշանակել պետական պաշտոնների։ Բալետ պարոն գլխավոր դատախազ, Սրբուհի Գալյան, ասում է, ես այնպես կրթություն եմ ստացել, ինչի՞ պետք է 60 միլիոն անց տուն չունենամ ես, մի 20 տարի հետո, բայց սուտ էլի։ Պարոն Փաշինյանս գրեֆներ ա, որ ղրկում ա տակից։ Բա։ Լրիվ քաքի մեջ ենք։ Պարոն Փաշինյան, այս անգամ սամոլյոտդ նորմալ իջավ Պետերբուրգի կողմերն։ Չէիր ֆռեմ մի ժամ Պետերբուրգի երկնքում։ Այն անգամ, որ եկել էիր Տվերի կողերը ֆռացել էիր, հետո իջել էիր Մոսկվա։ Ճիշտն ասա, ասում է սամոլյոտի դռներ բացել էին, օդափոխությունը կենային։ Չեն անցնում էր հոտ, այդ հոտը չէր անցնում։ Ասում է այն մոլ էր քաքի տակը, ասած քաքը շողողվել էր։ Քաքը էր տակը։ Լրիվ մնձրված վիճակ։ Էդի որ քաքում ա, չէ՞։ Ստոպի սիգնալ չունի։ Բա ինքնում դե Թումարայիկը այնքան են in and out վիճակ արա իրանց մոտ, իր այդ հետանցքի մկանները չի աշխատում էլ։ Լոճ է երա։ Բա Ալենն ա սովորցրել, Ալենից ով ա խեր տեսել։ Բա քեզ որ շատ շուտ, այն որ ասում ա, էդի դեռ վաղ էր, երբ է շկաղ էր։ Երբ որ հələ դու ինձ չէիր բլոկի, որ ասում էի, պարոն Փաշինյան, մեր հպարտ վարչապետ, մեր քնձխ, մեր դուխավիկ վարչապետ, հեռու մնա Ալենից, էդի քեզ լավ ուղով չի տանում։ Դու ինձ բլոկում էիր։ Տեսար ինչ բերեց քու գլխին, էլի թաթա երգը հիշամ։ Հիշամ, տվայտվամ, ցխկվամ։ Տեսար, տեսար ինչ եղավ։ Ասում եմ զառանի դատչիկ ա դրե, էլի, իր այդ հաստաղիկից հլող դատչիկ ա դրե, բերել ա սրդի մոտ։ Հենց ինքը աղկոյ ա ունենում, որ ասենք պետք է մի 5 ժամ հետո աղկո անի, մեր պարոն Փաշինյանը։ Դատչիկի լույսը կարմիր վառում ա։ Վրոձի վազի գնա հասի նստի էդ ունիտազի վրան։ Թե չէ կքաքես տակդ։ Էդ մա լոջեր է, էլի։ Բա Պարոն Փաշինյան, ինչ է լավ։ Այն 10 եպիսկոպոսներից ո՞ր մեկին ես կաթողիկոս տալի։ Վիրտուալ կաթողիկոս տուր, մենք յոլլա եթանք, էլի, իմանանք մեր կաթողիկոսն ով ա։ Ինչ վատ կլինի, երկու հատ կաթողիկոս ունենանք։ Բանին տուր, Բենթլի Կճոյանին տուր, չէ՞ որ դու Կճոյանի հետ Տիտանիկի կինոն ես նկարել, ճանկռելով հայելին։ Ասում ա, այլասերված պատանին համբուրում էր հայելին։ Ինչեր ասես, որ չեն անի ուզբեկները խելագարված։ Էդի մեր պարոն Փաշինյանի սիրած ոտանավորն ա ելե, Ենոքավան տեղ։ Այն որ ղազուբադ էր դոմփում։ Հա։ Արա, ջոգիր։ Մեր պարոն Փաշինյանը երևի 200 գրամ խմած ա ելե։ Պարոն Փաշինյան, դու կուրսի չէի, որ էդի Նոր տարվա երեկո չէր, էդ Եվրազեսի ժողովը։ Եկավ, նայ, նախկին թալանչի Սամվելն եկավ, պարգուն։ Դու կարող ա ջոգել ես էդի Նոր տարվա ինչ որ երեկույթ էր, դեկտեմբերի 31-ի, հիշում ես այդ երգը, 5 минут, 5 минут։ Այդ երգը այնքան ա կսիրեմ, կտվայտվեմ որ կլսեմ։ Կենաց մենաց էիր ուզում ասեիր, կուրսի չէիր, որ էդի ԱՊՀ երկրների ժողովն էր Եվրազեսի։ Պարոն Փաշինյան, լսի, մի բան էլ հիշամ էլի, այն որ ասում ա սաղին հիշիկ, քեզ ալ չհիշիկ։ Կարածար դուխդ է, բայց դուխավիկ է, դուխավիկ պա դուխու, ինքը տենց ա։ Դուրսն շնիկ, ներսն առլուծ։ Պարոն Փաշինյան, դուխդ հերիք ես, մի հատ հələ Ռուսաստանի նախագահի թևանցուկ մտնեիր, այդ հայր ասեիր, պարոն նախագահ ատոմային գերտերության, դու քանի գլխի տեր ես, որ Եզրաս արքեպիսկոպոսին ես վերջերս մեդալ տվիր։ Ասիր այդքանը, պարոն Փաշինյան։ Ասած կլինի, գիտես։ Էն մոլ դուխ ունի, դուխն հələ խեղդում ա իրան։ Բա, արդեն ասում ա արաղ չի խմեմ։ Այն ադզիկալոն, տրայնոյ ադզիկալոն դուխիներից ա խմեմ, որ դուխն տեղը լինի։ Բա։ Ասած կլինի, գիտես։ Ասած կլինի։ Պարոն Փաշինյան, այդ մոմենտներին, որ ուզում ես տես բաներ ասես, էլի, էշ-էշ։ Գնա, մտի դե կառավարական զուգարանների մեջ, հայլու դեմք անի պարապի։ Դեմքը ծամածռի են, հոգեկան հիվանդը ոնց ես, ծամածռեմ դեմքդ։ Պարապի ու հարձակվի էտա Եվրազեսի նախագահ երկրների վրա։ Ասա դուք քանի գլխանի եք, որ Եզրաս արքեպիսկոպոսին տվիք մեդալ։ Ես իմ Նիկոլ անկոտրելի վիճակով հələ հայտարարել եմ, հրապարակել եմ հայկական տառատեսակով փաստաթուղթ, հայկական, լրիվ հայկական, հայերեն էր գրած, Ենոքավանցու ձեռագրով, որ Եզրասն ագենտ ա, բայց գնացել եմ այդ նույն երկրի նախագահի դեմ նստել եմ, ասում եմ, прикладываюсь к вам։ Լրիվ որբևայրի վիճակ ա։ Պարոն Փաշինյան, դու կարող եք գառասկոպով չինական որբ ես։ Դու չես ամաչում ինքդ քեզնից։ Հեսա զոմբիներ կմտնեն։ Դու տենաս Օդնակլասնիկում ինչ է կատարվում։ Մեր հզորը խզարեց բոլոր երկրների նախագահներին։ Պարոն Փաշինյանի ելույթը ցնցեց ամբողջ աշխարհը։ Սա Perfect TV-ն կգրի։ Մոսկվայում արյան գետեր են հոսում։ Պարոն Փաշինյանի խոսքից ցնցված են բոլորը։ Տեսանյութը մեկնաբանությունների շարքում նայեք քանի չեն ջնջել։ Բա այս են ժողովրդին խաբելով ապրում են, էլի։ Բա չեն հասկանում, որ մեր ժողովուրդ վաղ թե ուշ այդ թմբիրից դուրս է գալու։ Ասել է, լավ, էս ինչ եք խոսակ դուք։ Ինչով ցնցեց պարոն Փաշինյանը այդ ցնցվածը, այդ ցնցոտին։ Ցնցվածը ոնց կարա մարդ ցնցի։ Էս չի երկիրը։ Ահա, գրեց իմ ընկերներից մեկ, անուն չի տամ։ Ես գաղտնապահ եմ։ Էս չի երկիր, անասուն երկիր է, կարգին հաղորդում ով է տեսել։ Անասուն երկիր է։ Բա։ Բայց հələ մեր ներողություն, գրող սատկի պրծնի մեր պարոն Փաշյան քեզնից փիսոն հազա, լավ է, տենց ասենք։ Պարոն Փաշյան, մյուս անգամ ասեմ, բայց բանին Արամ Զավենովնային էլ տար հետդ։ Երբ որ դուք սկսես խոսալ, հա, արտաբերել քո թևավոր մտքերը, այն որ прикладываюсь к вам, спасибо за восстановление войны, спасибо вам, спасибо всем, спасибо всем нам։ Հետո կգոռաս տաշի պարում են բոլորը։ Էդ դրան պահակողդ, էդի կնոպկով ա, չէ՞ վայ թե։ Սախմա, թե դի հələ ասի Պուտինն ա մեղավոր։ Պուտինն ա մեղավոր։ Էդ դրան տար, Հարութինին տար Զիմզիմովը։ Ասա, գիտես ոնց ներկայացրա։ Ասա, Վլադիմիր Վլադիմիրովич, это был ваш կրդոնչի։ Это հենց ասա էլի։ Сейчас он стал политическим деятелем։ Деятель էր, թե дятел էր։ Փայտ փորիկի պես քիշած, Էջմիածին որտեղ բուդկա էր տենամ, խփում էր, ասում էր, այս բուդկան պիտի փակենք, լավ ա լինելու։ Дятел, блядь։ Լորիսին էլ հետդ տար, էդ էլ եմ ասում։ Ներկայացրա, ասա, это бородатая женщина։ Это мой секретутка։ Հենա տես, տենաս հեծոն։ Այս Սարդինյանի հեծոք շող չի։ Ստեղ ղեամաթ ա։ Մի քիչ որ դանդաղ ա չշիկ կենան կսառի օդի մեջ։ Կատակ ա կենան, նորմալ ա, տաք ա, մինուս 8։ Մեր գործն էլ գործ չի, աերոպորտ ջուր եք շփում սամոլյոտների հետևից։ Վաղը բերին ռեզինները շիպով ըննի։ Ռեզիններն եմ ասում, քստիկները։ Ռեզինի քստիկ են բաժնել մեզի, տակը շիպ։ Վազեմ ջուր եք շփում մալոշնիկով սամոլյոտների հետևից։ Երեկ մեկին ասում եմ, ասում է, я не буду это гуглить, ты мне врёшь։ Ես կյանքիս մեջ սուտ խոսացած կամ։ Մի անգամ թեկուզ։ Չկա, չէ՞ տենց տարբերակ։ Ես քո Նիկոլ Փաշինյանը չեմ, որ ասեմ նախկիններն են մեղավոր։ Բայց մենք որ չրփվում ենք բենի վրա, այդ взлётный полосայի վրա, հələ եմ գոռում ենք նախկիններն են մեղավոր։ Միշտ էլ ինչ լսեն էլ սովորել ենք։ Բա։ Բայց զգում էիր, պարոն Փաշինյան, քու հայացքին որ նայում էի, այն մոլ գրավիչ հայացք ունեիր դու, բայց աչքերիդ մեջ всё-таки ինչքան էլ դու զսպեիր այդ զգացմունքը, մեր անկոտրելի վարչապետ, պարզ մեծատառերով գրված էր, ինքը սոված ա։ Ասում է, ոտք լվալու լագյանով ստալիշի սալատ էին բերել դրան հետևը։ Ասում է, սա հել նման են մեծ շերեփներով սկսում ասենց կոշով խփել է թա։ Փրթում նոր ա ուտում է, հին հաց մաց բերում լցում են այդ սալաթի մեջ, ինքը ուտում է շերեփով։ Սոված ա, пожизненно սոված ա, голодный он, блядь։ Էսի կատակ։ Իսկ եթե մի քիչ ավելի լուրջ, այնքան լավ կլիներ, որ դու մի քիչ տղամարդ լինեիր, Նիկոլ Փաշինյան։ Մի քիչ, մի այսքան, մի այսքան տղամարդ։ Տենաս ինչա ցույց կի տամ, հեցի տնօրենա ցույց կի տամ։ Ահա, մի այսքան տղամարդ լինեիր։ Մի քիչ դու տղամարդավարի քեզ պահեիր։ Չհելնեիր գոռայր, ծեփելու եմ ասֆալտներին, փռելու եմ պատերին։ Ես նայեի քո խոսելաոճին, գոնե հպարտություն եթե չզգայի, որը բացառում է նայել քեզ ու զգալ հպարտություն, գոնե ամոթ չզգայի։ Բայց դու դրա համար արել ես ամեն ինչ, որ հայը նայի քեզ ու վերհիշի քո ֆեյսբուքյան գրառումները, թե ոնց էիր կաթողիկոսին հրավիրում տեսնել դու թլպատված ես թե ոչ։ Այդքան դու մանրապճեղ ես։ Լավ, դե չխանգարեմ, վայ թե հետա քո ելույթն պրծել ա։ գնային ոտ լվալու լագյանով ստալիշնի սալաթը շնչի թու հետը։ Չի ուտում, է շնչում ասում ա։ Քաշում ա քթերը։ Ինչ ա գրե նախկին թալանչին։ Մտել 5-ից պիլմենի առել ափ է։ Հա տես։ Շենքում էին ասում, բայց էսի ճշտված տեղեկություն ա։ Պարոն Սամվելն գրեց, ասում ա, պիտյորկից մտել ա պրասրոչնի պիլմենի է առել, հում-հում կերել ա, կիպիտոկ ա խմել վրից։ Հետո հեծո քշելուց էդի ասում ա դառնում ա պիլմենի իրա փորի մեջ։ Լավ, հելանք, պարոն Փաշինյան, մենք ենք տերը մեր երկրի։ Էլի էշը ելույթ ունեցի, մենք էլ էշ-էշ մեկնաբանենք։ Կապի մեջ օդնակլասնիկով։